Vladimir Vartanyan-ի եւ Արթուր Դավթյանի կողմից ներկայացված պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման եւ սոցիալական երաշխիքների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ քիչ ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյան։ Ուր է Դավիթ Խաչատրյանը։ Հարգելի գործընկերներ, քանի որ պատասխանատու գործելակերպ չենք տեսնում մեր կառավարության գործընկերների կողմից, ես հիմա կհայտարեմ 20 րոպե ընդմիջում եւ քարտուղարությանը կհանձնարարեմ անմիջապես կապվել կառավարության հետ եւ ասել, որ արագ գան։ 20 րոպե ընդմիջում։